Ողջույն հարգելի ռադիո լսողներ, հաջողության նոտան է հանրայինի ուղիղ եթերում, ես Լուսինե Մուրադյանն եմ եւ բացահայտելու եմ ձեզ համար հերթական հաջողության նոտաները, իսկ այսօրվա նոտաները բացահայտելու համար մենք տեղափոխվելու ենք Կուբան եւ ես ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին Կուբանի վաստակավոր արտիստ, Կուբանի պետական բալետի գեղարվեստական ղեկավար Մելքոն Խաչիկյան։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան։ Բարև ձեզ Լուսինե ջան, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Տեսակապը ունի իր առավելությունները։ Մենք կարողանում ենք աշխարհի որ հատվածում էլ որ լինի մեր հյուրը նրա հետ հարցազրույց անել եւ ահա օգտվում ենք տեսակապի լայն հնարավորությունից։ Շատ շնորհակալ եմ նման հնարավորություն ընձեռնելու համար։ Եվ ես դիմակով եմ, այդպես պիտի կրեմ դիմակը անվտանգության կանոններից ելնելով, հուսամ սա խոչընդոտ չի հանդիսանա մեր անկեղծ զրույցի համար։ Ինչ իրավիճակ է ձեզ մոտ, տանից դուրս գալիս եք առհասարակ թե ոչ։ Մեզ մոտ ինչպես եւ ողջ աշխարհում փակ են թատրոնները, տանից դուրս գալիս ենք, բայց թատրոնները փակ են, գործի չենք կարողանում գնալ։ Եվ շարժուն մարդու համար շատ դժվար է աշխատող մարդու համար տուն նստել, դրա համար փոքր դժվարություններ կան։ Իսկ դասերը շարունակվում են on-line հարթակներում, որովհետև ամեն ոլորտ տարբերակներ է գտել on-line տարբերակներով մարզվելու։ Մենք տունն ենք, գործի չենք գնում, բայց այնպես չի, որ գործ չենք անում, հա, դասերը գնում են on-line պարապում ենք, բացի on-line պարապելը ես հիմա մինոր ներկայացման վրա եմ աշխատում։ Ահա, այդ դրա համար եմ հարցնում։ Ունեմ հիմա ոնց է կոչվում։ Ռուսերեն ասեք, փորձենք միասին թարգմանել։ Պրինսեսա Լեբեդ գոչվում է բալետի անունը։ Արքայադուստր Կարապը։ Իդեպ մենք անպայման ձեր բեմադրություններին անդրադառնալու ենք, որովհետև առանձնահատուկ ինձ հետաքրքրեց ձեր բեմադրություններից մեկը նաև թեման ինչու եք դա ընտրել, բայց ուզում եմ առաջ չընկնենք եւ քիչ-քիչ գնանք։ Դուք փաստորեն սովորել ավարտել եք Երևանում, նաև աշխատել եք Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում որպես բալետի արտիստ, մասնակցել որպես բալետի առաջատար մենակատար եւ նաև բազմաթիվ մրցույթների եք մասնակցել միջազգային աշխարհի տարբեր երկրներում, ստացել հիանալի արձագանքներ, գնահատականներ։ Այ ինչպես ստացվեց, որ ձեր ճանապարհը տարավ հենց այդտեղ, որտեղ որ հիմա եք դուք, ինչպես հայտնվեցիք այդտեղ եւ արդյոք հեշտությամբ եք պոկվել հայրենիքից։ Ճիշտ ասած, սկզբից երևի սկսեմ, չէ, դժվար եմ պոկվել իհարկե, որտեվ իմ ամեն ինչս, իմ կյանքս կապված է Հայաստանի հետ, իմ հարազատություն, ընկերներ, սիրած գործ, սիրած թատրոն, ուր էլ որ ինձ մեկ է, մեր թատրոնը մնում է այդ ամենամեծ թատրոնը, ամենասիրուն թատրոնը, ամենալավ հանդիսատեսը իհարկե։ Բայց պայմաններից ելնելով այնպես ստացվեց, որ մենք ես գնացել եմ, ուզում էի գնալ ավելի ճիշտ Գերմանիա աշխատելու։ Եվ մի ընկեր ունեի նորից պարող Լևոն Համբարձումյանը, որը որ եկել էր Կրասնոդար, նրան տեսել էին եւ ուզել էին պարողներ։ Զանգ ստացա Կրասնոդարի թատրոնի տնօրենից եւ պայմանս նա էր, որ ես եթե գամ ձեր մոտ, ես պետք է գամ իմ ընկերներով, իմ հարազատներով։ Նրանք ընդունեցին իմ պայմանը, ես ճիշտ ասած սկզբից զարմացել էի, ոնց կարող է մարդուն չճանաչես եւ ընդունես նման պայմաններ, միանգամից ինձ պատասխանը այսպեսին եղավ։ Մենք վաղը կուղարկենք 6 հոգու տոմս, մյուս օրը թրեք եկեք ստեղ։ Զարմացած մնացինք ինչպես կարելի է մարդուն չճանաչես եւ 6 հոգու տոմսի փող ուղարկես, ասեցի լավ, գնանք տեսնենք, եթե չի ստացվի, մեկա տոմս ունենք հետ կգանք։ Եկանք ու արդեն 14 տարի եկանք։ Իսկ ինչով էր պայմանավորված այդ արագ ընթացքը միանգամից կանչել, չէ՞ որ ձեզ մոտ էին հարցականներ առանց ճանաչելու ինչպես ստացվեց, որ ձեզ կանչեցին։ Ուրեմն այստեղ մեր շատ հայտնի օպերային երգիչ Աստվածօգին լուսավորի իհարկե Գեգամ Գրիգորյանն էր գալիս երգում աշխատում եւ նրա ընկերներն էին մեր տնօրենները, այնպես որ կապը կար, նրանց մասին ինչ-որ կարծիք կար, դրա համար մի քիչ ռիսկ էլ արեցինք որ գանք, այդպես։ Ու այդպես մնացիք այդտեղ։ Այդպես վերջում այնպես ստացվեց, որ եղբայրս մի քանի հոգի հետ գնացին Հայաստան, իդեպ որ նոր էինք եկել, այստեղ գեղարվեստական ղեկավարը մեր խմբի իմ եղբայրս էր։ 6 տարի աշխատելուց հետո նոր նա հետ գնաց, արդեն ես դարա
շուտ դարձա գեղեցկական ղեկավարը խմբի։ Եղավ մի տարի, ինչ որ ժամանակահատված, դա ստերևույթին 2000-ականների սկիզբն էր, ենթադրում եմ, որ ունեինք հրաշալի բալետի առաջատար մենապարող տղաներ եւ գրեթե բոլորը, երբ մասնակցում էին միջազգային մրցույթների, դրանից հետո նրանց մեր ձեռքից խլում էին, լավ առումով նկատի ունեմ, եւ կարող ենք ասել, որ եվրոպական շատ երկրներում, Ռուսաստանում ունենք առաջատար բալետի պարողներ, որ բազմաթիվ բեմեր են, այսպես ասած, հիացրել, հանդիսատեսին են հիացրել, կարծում եմ նաև այդ ժամանակահատվածն էր, որ դուք գնացիք եւ ես որքան գիտեմ նաև տարբեր երկրներում վերապատրաստումներ եք անցել, ճիշտ եմ թե ոչ։ Այո։ Որն է առավել արդյունավետ եղել ձեզ համար, որ երկրի վերապատրաստումներ, որ ավելի արդյունավետ էր եւ շատ օգուտներ քաղեցիք այնտեղից։ Ես ճիշտն ասեմ, չեմ ուզում խափեմ, ասեմ արտասահման ինչ որ Հունաստան կամ Շվեյցարիա մի բան ավելի լավ է, չէ։ Ամբողջ աշխարհի մեջ իմ համար ամենակարևորը ինչու մենք ունենք այդքան շատ տղաներ դրսում, որտեղ մեր դպրոցն է ամենակարևորը, մեր դպրոցը շատ ուժեղ դպրոց է, մենք ունենք շատ ուժեղ մասնագետներ, ուսուցիչներ, որոնք որ մեզ դասավանդում են։ Ես բարձրապես կուզեմ խոսեմ մենակ մի հոգու մասին, Հովհաննես Դիվանյանը, որը որ փայլուն մարդ, փայլուն դասատու եւ անկրկնելի ուսուցիչ, որը որ տվել է շատ տաղանդավոր տղաներ, ովքեր որ այսօր իսկապես ձեռից ձեռ են խլում եւ ողջ աշխարհում թատրոններում նրանք ամենտեղ համարյա թե առաջատար դերեր են ապրում եւ սոլիստներ են աշխատում։ Այստեղ կարող ենք ասել նաև մեծ նշանակություն ունի մարդու բնավորության գծերը, ներաշխարհը, խարիզմատիկ իրավիճակը, էմոցիոնալությունը, որովհետև ես երբ ընթերցում եի եւ հետաքրքրվում էի ձեր անցած ճանապարհով, գրեթե ամենտեղ գրված էր, որ բացի ձեր տեխնիկական հիանալի հնարավորություններից, դուք դրան զուգահեռ նաև տալիս էիք համապատասխան էմոցիոնալություն եւ կերպարին հաղորդում ճիշտ համապատասխան գույն։ Այստեղ կարող ենք խոսել, որ հայի խառնվածքը եւս մեծ ազդեցություն ունի այս առումով։ Անխոսք, գիտեք ինչ, մեր արոնը մի քիչ ավելի տաք է, մենք ավելի շուտ ենք բռնկվում, ավելի շուտ ու համել է դրան մեկտեղ մենք կարողանում ենք թե սիրային դերերը լավ խաղալ, որտեղ մեր ազգը համել սիրել գիտի, թե կարողանում ենք կռիվների մասին, որտեղ մեր ազգը ողջ կյանքում կռվել է ու մի խոսքով մենք շուտ ենք ընկալում դերը եւ շուտ ենք փորձում ենք մաքսիմում ինչ որ կա մեր մեջ, ինչ որ ոնց որ մենք հասկանում ենք մաքսիմում վերաբերենք բեմի վրա։ Այո։ Որ կերպարն է բալետային, որ առանձնահատուկ տեղ ունի ձեր կյանքում եւ որքան էլ ուրիշ դերեր եք կերտում եւ նույն է առանձին հարթակում դրված է այդ կերպարը բալետային։ Ասեմ Դոն Կիխոտ բալետի մեջի Բազիլի դերը, որը որ երևի փոքրուց որ նոր է ընդունվել ուսումնարան բոլորը այդ մասին էին խոսում ու ավտոմատ իմ մոտ նենց էր դարել, որ ես երազում էի մի տեսակ այդ դերը ապրելու մասին։ Անցա արդեն եւ թատրոն անցա ինձ այդ հնարավորությունը ընձեռեցին եւ ես ապրեցի այդ դերը ու մինչեւ հիմա այդ զգացմունքները ինչ էի զգում, ոնց էի պատրաստվում այդ դերին, իմ համար մինչև հիմա նստված կա տվել ու շատ հիանալի լավ հիշողություններով։ Ուսանողական տարիների երազանքի կատարածումներ ըստ երևույթին նաև մեծ դեր խաղում, չնայած որ Դոն Կիխոտի կերպարներն են շատ վառ, ըստ երևույթին նաև դրանով է պայմանավորված։ Չգիտեք ինչ ինքը համել այդ դերը որ կա, բացի այն որ ինքը շատ հիանալի է բեմադրված մեր Վիլեն Գալստյանի կողմից, բացի այն որ ինքը տեխնիկապես շատ դժվար է եւ շատ գեղեցիկ, նա դեր այնպես է որ համել տեսակ պիժոնի դեր է, թիթիզ էլեմենտներ ունի։ Այո, մեր ինչպես հայտնի է մեր դերասանները, մեր բալետ դերասանները սիրում են երևալ ավելի գեղեցիկ։ Ավելի վառ են, կերպարն ավելի վառ է, ըստ երևույթի նաև դրանով է պայմանավորված, կարող ենք ասել, որ մեծ ուշադրության արժանացաք նաև ձեր վառ բնավորությամբ, ձեր էմոցիոնալությամբ, ձեր զգացմունքայնությամբ, ոչ միայն բեմում, այլև բեմից դուրս արդեն աշխատանքի մեջ։
Իհարկե, ես չեմ կարող այս որ բոլոր տեղերը մասկաներով որ ասում են պետքա նստեք տունը, նստիշ տանը թե ինչպես է կոչվում հայերեն։ Մնա տանը։ Համար շատ դժվար, մնա տանը, համար շատ դժվար է, որտեվ ես չեմ հիշում երբեք ես այսքան նստել, նույնիսկ եղել են դեպքեր, եւ որ ես բացի եմ որ օրական 5-ից 6 ժամ տրամադրել եմ իմ գործին ամեն օր պարապելով արդեն 20 տարի, այս տարի կլինի 20 տարի, որ ես այս գործի մեջ եմ, Հովանես Դիվանյանը նույնիսկ դեպքեր է եղել, որ գիշերը մեկին դպրոցի կողքով անցնելուց ինձ տեսել է լուսավար, մտել է ներս, տեսել է ես այնտեղ պարապում եմ եւ դուրս է վռնդել բարիս բունի իմաստով դպրոցից, արգելել է ինձ դպրոց մտնել, 2-3 օր չեմ գնացել, բայց լուսամուտներով, դռներով միշտ ցայք էի մանգալի, որտեղ ես կարելի է մտնել եւ նորից պարապել։ Պաստորը նման դեպքեր են եղել, այն որ բալետային աշխարհը յուրահատուկ աշխարհը իր բարդություններով, շատ մեծ բարդություններով ու ծանրաբեռնվածությամբ դա փաստ է եւ պետք է քրտնաջան օրնի բուն աշխատել, ձեր դեպքում նաեւ օրնի բուն եւ գիշերը եւ այո եւ կարող ենք իսկ հիմա ավելի շատ է գիշերը, որտեվ երբ որ ես ցերեկները ապարում եմ, դասավանդում եմ, փորձեր հասկացնում եմ, իսկ գիշերը հիմա սկսվել է այդ բեմադրությունների հետ կապված, ես ողջ գիշեր նստում եմ լիբրետո գրելու եւ երաժշտություն մանգալու, որը որ մի գիշերվա մեջ կարող եմ լսեմ մոտավորապես մի 1000 երաժշտություն, որից արդեն միայն նոտա եմ նում գլխիդ մեջ, առավոտը զարթում ես, ինչպես տեսակ շե։ Եթե իհարկե հասցնում եք քնել գիշերը, որ առավոտն էլ արթնանաք։ 2-3 ժամ, դրա համար հիմա մի քիչ դժվար է, որ ամբողջ օրը տունը նստած ես, ուզում ես քնես, ինչ քիչ անսովոր է։ Բայց հուսանք այս ժամանակահատվածը, համավարակի ժամանակահատվածը նաև շատ արդյունավետ կլինի եւ կստեղծվեն նոր բալետային ներկայացումներ եւ հնարավորություն կունենա հանդիսատեսը տեսնել այդ նոր ներկայացումները, երբ սկսեցիք արդեն բեմադրություններ անել, այ հասակ հաջողությունների որպես առաջատար մենապարող, իսկ երբ սկսեցիք բեմադրություններ անել։ Ուրեմն բեմադրություն 2008 թվին եղավ իմ առաջի բալետային ներկայացման բեմադրությունը, որը որ Կարմեն բալետն էր, իդեպ այնպես ստացվեց, որ մենք ունեինք բալետմեյստեր, որը որ բեմադրում էր բալետ, ոնց է կոչվում Մոսկվայի Կարալևսկի բալետ կա, Մոսկվայում նրա բալետմեյստերն էր բեմադրում, 3 բալետ դրեց մեզ եւ տարաձայնություններ եղավ մեր տնօրենության հետ, այնուհետեւ նա դուրս եկավ ֆիլհարմոնիայից եւ մեր տնօրենը ասեց դու պետքա ներկայացում բեմադրես, ես ճիշտ ասած զարմացա, որովհետեւ ես դեռ ջահել էի, մի տեսակ առաջին ներկայացում այնել Կարմեն շատ դժվար է, ասեցի լավ, փորձեմ, ունենց եղավ, որ ավելի շատ պարտադրված էի բեմադրել, որտեղ ասեցին պետքա դու բեմադրես եւ վերջ, ուրիշ բան չենք էլ մտածում։ Եվ ստացվեց ինձ թվում է, որտեղ շատ մեծ արձագանքներ եղան հենց առաջին ներկայացումը։ Մենք գնացինք Մոսկվա, Սոչի, Մոսկվայում եւ Սոչիում հանդիսատես մոտիկացավ մեզ Զակուլիսիա, ոնց է կոչվում։ Անդերկուլիսները։ Կուլիսների ետը։ Եվ մտածում էին, որ դա Большой теаտրից են եկել բեմադրությունը կատարել է, հարցնում էին Գրիգարովիչը կապ ունի այս ներկայացման հետ, իդեպ եղավ նաև Կլեոպատրա բալետը, որ այդպես մենք անպայման կխոսենք Կլեոպատրայից դեռ Դա Գրիգարովիչի բալետն է, ասում եմ, ոչ, Գրիգարովիչինը չի, ինչպես, ոնց է որ նա չի բեմադրել այսքան գեղեցիկ, դա նույնիսկ չասեցի, որ ես եմ բեմադրել կամ ինչ, ես ինձ պարզապես լավ զգացի այդ։ Համեստորեն լրացիք։ Ես այն բալետմեյստերներից եմ, որը որ փորձում է գրեթե ամեն ներկայացման մեջ մի հայկական նոտա մտցնել, հայկական գործիք կլինի, հայկական կոմպոզիտոր կլինի կամ չգիտեմ, ինչ որ մի հայկական շարժում կլինի եւ Երևի 80% ներկայացումների մեջ ես օգտագործում եմ հայկական երաժշտություններ։ Եվ առաջինն էր Արամ Խաչատրյանը, որ ես օգտագործեցի։ Այ դուք նշեցիք, որ անպայման բեմադրություններում փորձում եք հայկական պատառիկներ, մասնիկներն օգտագործել։ Ինձ շատ հետաքրքրում էր նաև հենց ծրագրի սկզբից մտածում էի, որ անպայման պիտի հարցնեմ։ Բեմադրությունների մեջ հաճախ եք օգտագործում նաև հայկական պարային էլեմենտներ։ Բացի երաժշտություն ոնց ասեմ այդ մասին մենք չենք կարա իրանց չօգտագործենք որտեվ եթե նույնիսկ դու այդ շարժումները ճիշտ չգիտես մեկ այդ շարժումները քո արյունի մեջով են գնում այդ երաժշտությունները ուզես թե չուզես ինչ որ ձեռքեր են ավելանում ինչ որ ոտքեր են ավելանում ինչ որ
ինչ անպայման չնայած երաժշտությունը որ անպայման օգտագործում եմ շարժումները նույնպես ամեն ներկայացման մեջ ինչ որ մի բան հայկական իհարկե Դուք ասացիք, որ Կարմենից հետո բավականին բուռն էր արձագանքը ներկայացման հետ կապված, ինձ հետաքրքիր է ըստ ձեզ, որն էր ձեր բեմադրության առանձնահատկությունը հենց Կարմենում, ինչով էր առանձնանում այդ Կարմենը, որը դուք էիք բեմադրել։ Անպայման մի էլեմենտ կա, վստահ եմ։ Գիտեք, ինձ թվում է Կարմենը շատ չես կարող տարբերվել, որտեղ երաժշտությունը արդեն բեմադրված, արդեն մենք չենք կարող ընտրենք ինչ երաժշտության տակ պետք է բեմադրենք, Ես դրա համար էլեմենտ նշեցի, ոչ թե էլեմենտները գիտեք ինչ, ինձ թվում է երևի դեկորացիաների զարդարման ձևը, երևի ռիսունքները, նկարները վերի վրա, որը որ ստացել է մեզ բեմի վրա, ես ոչ մի տեղ չեմ տեսել ոչ մի Կարմենում այդ ռիսունքները, պարերը սրտերի մեջ եւ մարդկանցով ստացած սրտերի մեջ նկատի ունեմ ու այդուհանդերձ տեսակ, որ գտանք այդ էլեմենտները, որոնք հատուկ էին հենց չէ, իհարկե, ինձ թվում է այդ մենակ այդ ներկայացման մեջ ամեն մի բեմադրող ունի ինքը իր իզյումին կան, ամեն ներկայացման մեջ պետք է աղն ու պղպեղը Այո, աղն ու պղպեղը թե չէ անհամկստացվի Ինձ նաև շատ հետաքրքրում է ինչու ընտրեցիք Կլեոպատրայի գաղտնիքը թեման Նախ սկսենք այդտեղից, հետո հասկանանք ինչպես ինչի վերցրեցիք հենց այդպիսի գործ Որտեվ հիմա բացատրեմ, նախ ամենասկզբից սկսեմ, նախ փորձում էինք Սպարտակ բեմադրել, մենք Սպարտակ սաղտեղերը կան, ողջ աշխարհը գիտի ու Յուրի Գրիգորովիչը այնպես է բեմադրել, որ դժվար թե մեկը կարողանա մոտ դրա համար ինձ թվում է նույնիսկ փորձելն անիմաստ էր եւ վերցրեցի մի ուրիշ մեծ պատմություն, որը որ կար Ցեզար Կլեոպատրա, այսինքն ես կարող եմ իրան երկու ակտ այնպես բաժանել, որ Ցեզար Կլեոպատրա առաջի ակտ եւ Անտոնիո Կլեոպատրա երկրորդ ակտ, շարունակությունը եւ Ցեզարյոնի հետ, Ցեզարյոն, Անտոնիո եւ Կլեոպատրա երկրորդ ակտը։ Դրա համար նախ պատմությունը լի է, շատ անկյուններից կարող ես մոտենալ այդ պատմությանը, որպեսզի ստանաս քո ուզած, քո հանդիսատեսին հասկանալի ներկայացում, որ գաղտնիքները շատ են այդտեղ, որոնք էլ ավելի են պահում հանդիսատեսին։ Շատ եւ իդեպ ասեմ այդ ներկայացման մեջ, երբ իդեպ խաղում եմ ես Ցեզարի դերն եմ իմ դերը, երբ Ցեզարին սպանում են, միանգամից երաժշտությունը փոխվում էր հայկական դուդուկի եւ ինչ է ուզում, եւ իմ կողքը ես ստացել էի նկար ծիծեռնակաբերդը պարողներով, որոնք որ այդ ռիսունքի մեջ նկարի մեջ պարում էին եւ Ցեզարի կողքը կատարվում էր խոսքով այդտեղ նույնիսկ ես տեսել էի հայկական մի գեղեցիկ մի դրվագ, որը որ կուզեի որ ողջ աշխարհը այդ մասին իմանար եւ ողջ աշխարհը այդ մասին խոսեր։ Իսկ գուցե կարող ենք սպասել, որ հետագայում նաեւ զուտ հայկական պատմություն, ամբողջությամբ հայկական պատմությամբ բալետային ներկայացում կստեղծվի ձեր շնորհիվ, թե Գիտեք, ես շատ եմ ցանկանում իմ երազանքներից, եթե համարենք մի երազանք, ունեմ շատ կարևոր մի երազանք, բայց չեմ կարողանա երևի ստեղ անել, որտեվ ամեն երկրի քո երկրում պետք է անես էլի, մեր թատրոնի մասին ես կուզենայի կակրած մեր ցեղասպանության մասին մի ներկայացում բեմադրեի, որը որ ինձ թվում է շատ մոտ ապագայում արդեն շարժեր կան։ Այսինքն երազանքը քիչ-քիչ վերածվում է նպատակի։ Ինձ թվում է ես այն տեսակի մարդ եմ, որ իմ կյանքում ձգտումը այնքան շատ է, եթե ես մի բան շատ եմ ուզում, ես չեմ կարողանա պարզապես նստել եւ սպասել, երբ այդ կստացվի, դրա համար ես
ամեն ջանքերը գործադրում եմ, որպեսզի հասնեմ իմ երազանքներին։ Դուք նույնիսկ անքուն գիշերներ եք անցկացնում, Իհարկե։ որպեսզի երազանքները արագ իրականություն դառնան եւ կարծես թե դա Առանց դրա ինչ կլինի։ սովորելու տարիներից դեռ եղել է, ինչպես հասկացանք, ես ճիշտ եմ հասկանում, դուք նաեւ տանը հանգստանալուց էիք վալետ պարապում ինքնաբերաբար, շարժվելուց էիք մտքով այնտեղ թվերով հաշվում 1 2 3 4 սա եւ հետո դա Ես ավելին ասեմ, ես երբ շատ ավելի փոքր էի, առաջի, երկրորդ, երրորդ դասարանները ինձ տվել էին, ես գնում էի ֆրանսիական թեկումով մի դպրոց, որովհետև իմ հայրս այդ տարիներին աշխատում էր Փարիզում։ Եվ մենք մտածում էինք տեղափոխվել այնտեղ եւ բալետի մասին ընդհանրապես խոսք չէր գնում, որ ես կարող եմ բալետի դերասան դառնամ կամ բալետի դպրոց գնամ։ Եվ միամիտ ինձ որ տարան այդ դպրոցը Ինչ չէի խոսում։ Նկատի ունեմ դեռ փոքր ժամանակ, երբ որ ես չէի հաճախում այնտեղ, իմ ծնողներս իր ընկերների հետ երբ որ հավաքում էին մեր տանը կամ ուրիշ տեղ, իրանց խոսակցությունները միայն բարի մասին էին, եւ ես դեռ չհասկանալով ես արդեն բարի աշխարհում էի։ Իդեպ գաղտնիքը բացահայտենք, ձեր ծնողներն էլ են եղել բալետի բարողներ, ճիշտ եմ թե ոչ։ Այո։ Իսկ երբ դուք նրանց հայտնեցիք ձեր մտադրության մասին, որ ցանկանում եք շարունակել իրենց ճանապարհը, ինչ որ առումով ընդվզում նկատեցիք, թե այդուհանդերձ ուրախ էին։ Ես չեմ ուզեցել գնամ, ես որովհետև մի քիչ ավելի չէի սիրում այդ գործը։ Մի քիչ շեվա մեջ մաման ա որոշել, որ արի վաղը փորձենք տանենք դպրոց ընդունենք։ Իդեպ papan տարավ դպրոց ինձ, այն ժամանակ papan մեր դպրոցի գեղեցկական ղեկավարն էր։ Եվ չասած, որ ես իր տղան եմ, ոչ մեկի չէր ուզում ասել այդ մասին, որ չասեն Հովիկի տղային ընդունեցին, որտեղ Հովիկի տղան էր, ասեց իմ հարևանի որդին ա, ուզում եմ տեսնեք, եթե ունի տվյալներ, ընդունեք, եթե չէ։ Եվ ընդունեցին ինձ, վերջում երբ որ ասում էին Աուն ազգանուն հայրան, ասում Խաչիկյան Մելքոն Հովանեսի, ինչպես դու Հովանեսի տղան ես, ասում եւ իսկ ինձ զանգեցի, պապա դու ի՞նչ ես ասում, որ քո տղան է գալիս այս ամեն ինչ տոր։ Եվ այդպես ընդունվեցի այդ աշխարհը, որը որ հետագայում շատ սիրեցի ու դաժե այսպես ասեմ, ես չեմ պատկերացնում իմ կյանքը առանց այս գործի ու չգիտեմ ինչ կանեի, եթե ես չպարեի, երևի ոչ մի բան չէի կարեն անեի։ Արդյոք հայրիկի ներկայությունը, պաշտոնապես ներկայությունը ուսումնարանում էլ ավելի չէր պարտավորեցնում ձեզ, որ պիտի բարձրագույն լավագույն արդյունք ցուցաբերեիք։ Դուք չեք պատկերացնում այն աստիճանի, որ ես նույնիսկ տուն էի գալիս, մայրիկիս ասում էի կամ ես կամ քո ամուսինը, մեզից մեկը պետք է գնա այդ դպրոցը, որտեղ անհնար է նրա հետ գտնվել այնտեղ, եթե նա ինչ-որ մեկից պահանջում է 10%, ինձ 500% էր պահանջում, որ ես հանկարծ խայտարակ չանեի, իր անունը գետնով չտայի ու այդպես Այն, որ բալետային աշխարհը դժվար է ֆիզիկապես նաև, փաստորեն նաև հոգեպես էլ եք դժվարություններ ունեցել։ Որտեղ ինչ որ ես չարություն անում էի դպրոցում, ես համ դպրոցում էի այդ ամեն ինչի համար ստանում, համ էլ գալիս էի տուն, մի հատ էլ տունն էի ստանում այդ ամեն ինչի համար, երկու անգամ ավելի դժվար էր ինձ։ Ես որքան հասկանում եմ, ձեր տղան չի ընտրել ձեր ճանապարհը, այսինքն ընդհանուր հայտարարի եք եկել, որ չպետք է շարունակի այս դժվար ճանապարհը, բայց գեղեցիկ ճանապարհը։ Հիմա չենք ընտրել, այո, հիմա չենք ընտրել, որ գնա բալետի, հիմա նա գնում է դաշնամուրի, բայց եթե սերը չգիտեմ, ես չեմ ուզում կանգնեմ նրա առջևը մերժեմ, եթե այդպես կգնա ճակատագիրը, թող այդպես էլ գնա, ուրեմն այդպես պետք։ Գիտեք, թե մարդ մի արդյունքի հասնի, նա պետք է սիրի իր գործը։ Եթե նա սիրում է մի գործ, որին որ պետք է, որով ցանկանալով է գնալու, ինձ թվում է կանգնել ճանապարհը փակել, դա պարզապես անմտություն կլինի։ Այսպիսի խոսք կա պարողների մեջ, ասում են, եթե պարողի ոտքերը չեն ծավում, ուրեմն լավ պարող չէ։ Հաճախ գիտենք, որ ես մի հատ խոսք ասեմ, ես մեր Հովանես Դիվանյանը ինձ ասում էր ընկերովիկ ոտերը շատ է ցավում, ինչ անեմ, ասում է բալետի պարողը, երբ որ առավոտը զարթում է, մի հատ ասում է, եթե ոչ մի տեղը չի ցավում, մի հատ ստուգի, կարող է դու մեռել ես։ Ասում է պետքա, պարողի ոտ պետքա մի տեղը միշտ ցավա, ասում է այնպես որ դա նորմալ է։ Եվ գրեթե չկան պարողներ, որ չունենան վնասվածքներ բնականաբար, հաճախ եք տուժել այդ վնասվածքներից եւ Եվս խնդիր է առաջանում, երբ մարդու մոտ վնասվածք է լինում եւ բաց է թողնում պարապմունքները, իսկ գիտենք, որ բալետային աշխարհը պահանջում է ամենօրյա անդադար մարզել մկանները, որպեսզի լինել տեխնիկապես բարձր որակով։
Իհարկե, ես նույնիսկ հիշում եմ իմ ամենաառաջի տրավման, որից որ շարունակվեց մնացած բոլորը, կակրաս Դոն Կիխոտ բալետի պատրաստում էինք Հայաստանում, ես շուռ տվեցի ոդկս եւ ոդկս ուռել էր, չէ, մոխրոտ ներկայացման մեջ նույն բարում էի պիժոնդերը, ոդկս այսքան ուռել էր եւ ես հագնում էի 3-4 համար մեծ գոշիկ, որպեսզի կարողանայի բեմ դուրս գայի։ Բեմում ժպտում էի, կուլիսներում լաց էի լինում, այդպես սկսեցի ուժը տալ մյուս ոդկիս վրա, մյուս ոդկս ցավալ թաթը, հետո սկսեցի փոխել մյուս ոտքի վրա ստեղի ծունգը, հետո մյուս ծունգը, արտրոս, արտրիտ, հետո կամած տրամաները բարձացան մեջ ու այդպես, անոթային, մինչև այն անոթային։ Ինչ հանգիստ եք պատմում այդ վնասվածքների ամեն մի աշխատանք ունի իր դժվարությունները, այն ինչը որ ես տանում եմ հանդիսատեսի կողմից, այն հաճույքը, այն զգացմունքները, որ ես ունեմ ներկայացման ժամանակ, ինձ թվում է արժի, որ կոմիտեը մի քիչ ցավա։ Եվ այն հնարքները, որ կարողանում ենք բեմի վրա իրականացնել հեշտությամբ, սավառնել երկնքում բառի իմաստով, որովհետև հանդիսատեսը վայելում է, թե ինչպես եք կատարում ժպիտը ձեր դեմքին, առանց մտածելու, թե որքան դժվարությունների միջով եք անցել, որ հասնեք նման արդյունքի, կարծում եմ դա գերագույն գնահատականն է։ Իհարկե, բարը կյանք է, եւ ինչքան ապրում ենք, այդքան ապրում ենք, այդպես են ասում։ Ես հուսամ, եւ նաեւ քանի որ գիտեմ, որ դասավանդում եք, տարիքային խումբը կասեք, ում եք դասավանդում տարիքային։ Ես, չէ, դասավանդել նկատի ունեմ աշխատում եք համել կլասիկայի դասատուն եմ նույն խմբի համել փորձավարն եմ դասավանդել այդ նկատի ունեմ։ Դաժան ուսուցիչ եք։ Բալետը դաժանություն է պահանջում։ Մեր գործը դիսցիպլինա է սիրում, այո, եթե մենք չունենանք դիսցիպլինա, եթե մենք չկարողանանք այդ խստությունը մի քիչ չլինի, չի լինի այդ հավասարությունը, այդ մաքրությունը, այդ գծերի ուղղությունը, այդ արդյունքը վերջնական։ Այո, արդյունքը, այո, որտեղ մեր գործը պետք է միանման գլուխ լինի, միանման ձեռքեր լինեն, միանման աչքեր լինեն, վարվռուն։ Դե վարվռուն դա մեզ հայերիս է ավելի շատ բնորոշ։ Եվ կարծում եմ ձեր վարվռուն աչքերով վարակել եք այդտեղ շատերին եւ փոխանցել այդ ավել լավ էներգիան նրանց, ինչու ոչ, եւ իզուր չէր, որ երբ կարդում էի ձեր մասին հոդվածներ, բոլոր տեղերում պարտադիր գրված էր ձեր առանձնահատկության մասին, թե որքան էմոցիոնալ ու ճիշտ կարողանում եք տալ, այսինքն զգացմունքայնությունը արտահայտելու յուրօրինակ տարբերակի մասին էր ակնհայտ խոսվում։ Դե մենք շարունակում ենք բացահայտել հաջողակ մարդկանց հաջողության նոտաները եւ ինձ շատ հետաքրքրում է։ Այո, դժվարությունները ֆիզիկական վնասվածքների միջոցով եղել են բնականաբար, ինչպես է առհասարակ դժվարությունները հաղթահարում։ Ինքս իմ բնույթով հարմարվող մարդ եմ, ես փորձում եմ ամեն ինչին նայել չծանրացնել ոչ մի դրություն, եթե մի տեղը ցավում է, ուրեմն առաջ մեզ տիպում էին դպրոցում ասում էինք մի տեղը ցավում է չեն կարա, չերես նիմագու պետքա ապարես ու չերես չեմ կարող պետքա կարանաս եւ այդպես ինձ թվում է եւ սերը, գիտեք, երբ որ սիրում ես քո գործը, աշխատում ես չնկատել այդ դժվարությունները։ Եվ այդպես Այո, եւ այդպես հաղթահարում եմ այդ տրավմաները ձերը։ Ո՞րն է ձեր հաջողության գաղտնիքը։ Ես իհարկե ինձ համար բացահայտել եմ ձեր հաջողության գաղտնիքը, բայց կուզեի դուք էլ բարձրաձայնեք, տեսնենք ճիշտ ենք ընկալել թե ոչ։ Չէ, գիտեք, ինձ թվում է հաջողության հասնելու համար պետք է ունենաս քո այն տարիքում եւ դու նոր ձևավորում ես պետք է ունենաս քո կողքը պետքական քեզ պետքան մարդիկ ինչ խոսք ամենաառաջին դու պետքա սիրես քո գործը երկրորդը պետքա ունենաս շատ աշխատասիրություն որը որ մեր գործում քանի որ ամեն ինչ շատ դանդաղ է առաջ գնում շատերը հենց առաջի մի քանի տարում ասում են այդ իմը չի ես ավելի շարժուն եմ եւ այլն բայց երբ որ այդ պիկնել ես անցնում որ հասկանում ես որ այստեղ շատ շարժվելու տեղ կա ու դու դեռ շատ պետք է շարժվես ուղղակի առաջին սերը պատասխանատվությունը քո գործի հանդեպ աշխատասիրությունը եւ ինձ թվում է
հաջողակ մի քիչ էլ հաջողակություն պետք է ունենաս, որ հաջողակ լինես այդ ամենը։ Նաև ինչ որ առումով ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվելը։ Այո, Կարող ենք ասել, որ ոչինչ պատահական չէ։ Ես վստահ եմ դրանում, որ ոչինչ պատահական չի լինում, որտեվ ոչ մեկ չի կարող ասել, եթե ես հիմա չլինեի այստեղ, լինեի, չգիտեմ, Փարիզում, իմ համար լավ է լինելու թե վատ, դրա համար այստեղ ես ունեմ իմ ընտանիքը, ես ամուսնացել եմ, իդեպ իմ կինն էլ ժուրնալիստ է մասնագիտությամբ, եւ մենք ծանոթացել ենք հայրիկիս մասին հաղորդում էին սարքում, կոչվում էր կյանք չեմ չունեմ հաղորդման անունը ինչպես էր եւ միամիտ այնպես ստացվեց որ ես նոր բանակս էի վերջացել այդ ծառայելուց հետո գնացի եւ պետքա հայրիկի մասին խոսեի եւ տեսա նա ինչպես էր վերցնում ինտերվյուն հայրիկից եւ այդպես սեր առաջին հայացքից եղավ դա մոտավորապես ասեմ 15 տարի առաջվա պատմություն եմ ասում մենք արդեն 10 տարի ամուսնացած ենք եւ ունենք մի հրաշք որդի որ կրում է իմ հորս անուն ազգանունը եւ ես հպարտ եմ որ ես կարողացա օտար երկրում հասնել իմ այդ այս ամեն ինչ որ ես ունեմ Ինձ հետաքրքիր էր օրինակ ուզում էի հարցնել սովորաբար բալետի աշխարհում հիմնականում ոչ միշտ բնականաբար բայց այդուհանդերձ ամուսնանում են հենց բալետի պարողները նույն աշխարհից որովհետեւ աշխարհի ընկալումը այդուհանդերձ մի քիչ այլ է եւ ահա դուք կանխեցիք ու բացահայտեցիք այդ հարցատիպը որտեվ Պարտադիր չէ լինես նույն սֆերայից, որ հասկանաս մեկը մյուսին հասկանա եւ ուժ թեվութիկունք լինել, դա հնարավոր է նույնիսկ տարբեր։ Ես վառ օրինակ ձեզ։ Դե լրագրությունը ճկուն մասնագիտություն է եւ գրեթե ամեն ինչ ներառում է իր մեջ, դրա համար էլ ըստ երևույթին շատ լավ իրար։ Եթե մարդ տաղանդավոր է այդտեղ, նա ամեն տեղի տաղանդավոր է։ Եղել է բալետային ներկայացում, որ ձեր տիկնոջը հրավիրել եք կամ այդ ժամանակ ձեր ընկերուհին է եղել եւ ասել, որ այս ելույթն ամբողջությամբ իրեն եք նվիրում, որպես սիրո խոստովանության որևէ ինչ որ տեսակ դրսևորում, թե այդքան ռոմանտիկ Չէ, այդպես չի եղել, որտեվ չգիտեմ դաժե ինչու այդպես չի եղել։ Ես իմ սաղ ներկայացումներն եմ նվիրում իմ ընտանիքին, դա ֆակտ է, բայց որ բեմի վրայից ես հայտարարեմ Չէ, բեմի վրայից չէ, իրեն ասեիք ու այդ իրեն իհարկե իրեն նրանք եւ որդիս եւ կինս նա ամեն իմ ներկայացմանը ներկայ են լինում եւ իհարկե ես իմ ամեն ներկայացումները նվիրում եմ նրանց, ես նրանց համար եմ աշխատում։ Բալետի մենապարողը պետք է լինի խստապահանջ առաջին հերթին ինքն իր հանդեպ, աշխատասեր, ժամանակն ամբողջությամբ տրամադրի այդ աշխարհին, այ կյանքում բալետից դուրս, հա, աշխարհիկ կյանքում այսպես ասեմ։ Կրկին խստապահանջ եք, բնավորության գծերը չեն փոխվում եւ կարողանում եք ժամանակ հատկացնել ընտանիքի անդամներին։ Չէ, գիտեք, խստապահանջ ես կարծում եմ, եթե կա փոխհարգանք, ոնց է կոչվում, փոխադարձ հարգանք, փոխադարձ հարգանքը եթե կա, սերը կա, այնտեղ ամեն ինչ ինքնասիրեն է լինում եւ պետք է խստապահանջը ավելորդ ուժ գործադրել, որպեսզի մի բան ստացվի։ Դե դա կարող էր արդեն բնավորության գիծ դառնալ, մասնագիտությունից դա նկատի ունեի։ Հնարավոր է, որտեվ ես ունեմ շատ այդպիսի ծանոթներ, որոնք որ մի դեր խաղում են եւ երկար ժամանակ այդ դերի մնում են այդ դերի մեջ։ Այո, որտեվ նույն իմ ուսուցիչը երբ խաղում էր մի դեր, ես գիտեմ, նա նույնիսկ դանակով խփեց բեմի վրա իրականում պարողին, այնպես որ լինում են դեպքեր եւ մարդ մնում է այդ դերի տակ, դա փորձում է այդպես ապրել։ Իսկ ինչպես եք կարողանում հաջողացնել չմտնել, այսինքն բեմի վրա ամբողջությամբ մտնել կերպարի մեջ, բայց բեմից դուրս արդեն վերադառնալ իրական աշխարհ, հատկապես երբ բեմադրություններ եք անում, այդտեղ էլ է պետք մանրակրկիտ մտնել սցենարի մեջ, ամբողջությամբ ընկղմվել, զգալ յուրաքանչյուր կերպարի հոգեվիճակը, դրսևորումները, շարժումները։ Դրա համար պետք է, որպեսզի կարողանաս բեմը կյանքից տարբերել, դրա համար պետք է լինես արտիստ։ Դու ապրում ես բեմում մի բան, քո կյանքը լրիվ ուրիշն է թելադրում։ Իսկ մեր դերերը շատ տարբեր են լինում, դրա համար մենք չենք կարող։ Ես օրինակ հիմա արդեն 13 բալետային ներկայացում եմ դրել, որը արդեն հիմա երկուսն էլ պատրաստվում եմ բեմադրել, այս տարի երևի կդառնա 15 ներկայացում, որ դրեցի։
Նորից մոռացա ինչի մասին էի Դուք խոսում։ ուզում եք ասել, որ բազմաթիվ ներկայացումներ եք բեմադրել, բայց այդուհանդերձ կարողացել եք իրական կյանքը զատել Այո, բեմադրական տեսեք, մենք տարեկան ես խաղում եմ մոտավորապես 100 ներկայացում։ Իսկ երբ որ պրեմիերա եմ դնում, ամեն պրեմիերան առաջի 2 ամիսը մոտավորապես 45-ից 50 ներկայացում եմ πάρում։ Դուք պատկերացնում եք, եթե ես այդ ամենը դրանից դուրս էլ ես մնամ այդ դերի տակ, նշանակում է ես մի վայրկյան անգամ ազատ ժամանակ չեմ ունենա իմ կյանքով ապրելու։ Այ հենց դրա համար էլ հարցնում էի, որ հասկանանք ազատ ժամանակ ունեք առհասարակ կյանքով Ես ունեմ 6 ժամ, որը որ տրամադրում եմ իմ գործին, մաքսիմում ինչ որ ինձ տրամադրվում է, դրանից այդ 6 ժամից զատ ես մոռանում եմ իմ գործի մասին, իմ ընտանիքն է, երբ որ իրիկունը գալիս է, նորից նոթբուքը բացում եմ, նորից ընտանիքը քնում է, ես անցնում աշխատանքի, այնպես որ հաճախ ընկնվում եք երաժշտությունների աշխարհ, որպեսզի կարողանաք գտնել ճիշտ ստեղծագործություններ համապատասխան։ Բեմադրության դուք չեք պատկերացնում, ես օրեկան այնքան երաժշտություն եմ լսում, ափսոս չկա հնարավորություն, ես որ իմ համբյուտերը ձեզ ցույց տամ, որ դուք տենաք ես ինչքան բացի լսել, ինչքան եմ քաշում, ինչքան մուզիկա ունեմ, երաժշտություն ունեմ իմ համբյուտերի մեջ։ Մոտավորապես օրեկան 1000 երաժշտություն լսում եմ, որպեսզի կարողանամ այդ 1000-ից ընտրեմ, չգիտեմ, 3 րոպե, որը որ ես հավաքեմ, որ դա կամաց դառնա մի ժամ եւ այդ մի ժամը դառնա մի ակտարի ներկայացում կամ 2 ժամ 2 ակտարի ներկայացում։ Ներկայացումը բեմադրելու ամբողջ process-ի ընթացքում ամենաբարդ ընթացքը կամ երկարատև ընթացքը որն է, երաժշտության ընտրությունն է, բեմադրությունն է, լիբրետոն է, որ հատվածն է ձեզ համար ամենադժվարը։ Ինձ ամենակարճը ես ասեմ, ամենակարճը երևի լիբրետոն է, որտեղ ես շուտ պատկերացնում եմ, որտեղ գրելուց դու համեր պետք է պատկերացնես ոնց դու կարող ես տեսնել այդ ամեն ինչը բեմի վրա, ոչ թե պարզապես գրես մի պատմություն, որի մասին պետք է դուրս գաս խոսքերով խոսես, այլ դա պետք է մարմնի շարժումով ներկայացնես հանդիսատեսին, որը որ դառնա հնարավոր։ Իսկ երաժշտությունը ունի շատ դանդաղ ու շատ ջանջալ մի գործ է, որը որ անդադար աշխատանք է պահանջում, իսկ բեմադրությունը առավել եւս, որտեղ մի բան դնում ես եւ մի օր հետո որոշումդ փոխում ես, դնում ես մի ուրիշ բան եւ այդպես կարող է ձգվել։ Ես ունեմ ռեկորդային ներկայացումներ, որը որ բեմադրել եմ ընդամենը 1 ամսվա ընթացքում եւ երաժշտություն եւ բեմադրություն այնպես ստացվեց, որ ես ստիպված էի բեմադրել 1 ամսվա ընթացքում, չգիտեի ինչ անի, որտեղ տոմսերը 5 ներկայացման տոմս ընդհանրապես չկար, սպառվել էր ժամանակից։ Սպառվել էր ու ես ուզեի պետք է բեմադրեի, որտեղ այդքան տոմս ինչ պետք է անեինք, այդքան մարդուն ինչ պետք է ասենք, եւ դա կակրաս եղավ մեր Ալիբաբան էի բեմադրում, Ալիբաբան եւ 40 ավազակների երեխաների ներկայացումներ, այո։ Ինչ շատ հետաքրքրում է, ժամանակի ընթացքում յուրաքանչյուր ոլորտ ինչ որ առումով փոփոխության է ենթարկվում եւ բնականաբար բալետը դրանից եւս զերծ չի մնում։ Ամբողջ աշխարհում տեսնում ենք մոդեռն բալետային ներկայացումներ, որոնք որոշակիորեն տեխնիկապես են նաեւ այլ տարբերվում են դասական բալետից, երաժշտական մասը եւ բնականաբար բեմադրական հատվածն էլ է այլ։ Դուք կիրառում եք ժամանակակից մոդեռն ոճի ստեղծագործությունները կամ էլեմենտները եւ արդյոք բեմադրության ժամանակ մինիմալիստական եք մոտենում հարցին, թե այդուհանդերձ կապված լիբրետոից։ Չէ, գիտեք, իմ ներկայացումները լրիվ դասական չեն։ Ես ունեմ դասական ներկայացումներ, որոնք որ դասական հենց բալետային ներկայացում են։ Իմ մնացած ներկայացումները նեոկլասիկա, մոդեռն, իսպանական ունեմ ներկայացումներ, իսպանական բարե, տանգոյի մասին ունեմ ներկայացումներ, այնպես որ ես ինքս ինձ ընտրում եմ թեմա, որը որ բազմաժանր կլինի, որպեսզի ես էլ նույնի մեջ համանալով չհոգնեմ։ Իսկ կլասիկան եւ մոդեռնը նրանք շատ տարբեր են։ Կլասիկան սիրում է ձգություն, սիրում է մի խոսքով ամեն ոչ փորձում եք։ Շնորհակալ եմ ձեզ հաջողության ձեր նոտաները բացահայտելու համար, մնացեք հանրայինի հետ։